Բարև ձեզ։ Պատրաստվում եք աման օրին։ Ճիշտ ասած, այո, բայց եթե երեխաները չլինեին, ենք անել։ Ինչու՞։ Դե, ես վերջին տարիները մեր հայ ազգի համար մի քիչ տխուր եղավ։ Պես ասեմ, ինձ թվում է հեշտ մարդ լիաթոք չի կարող աման օր նշի։ Իսկ թանկացումներ շուկայում նկատում եք։ Բնականաբար կան թանկացումներ։ Կոնկրետ ո՞ր սննդամթերքներն են թանկացել։ Այդքան հստակ չեմ կարող ասել, միսը ոնց որ մսեղներ, խոզի միս, աստուրմա, երևի ամեն ինչ, բոլորը։ Իսկ որքան գումար եք ծախսել։ Դեռ չեմ ծախսել, չեմ կարող ասել այդպես, բայց ոչ։ Ինչու՞։ Որովհետև ես տարի ամուսինս եմ մահացել եւ ես ոչ մի տրամադրություն չունեմ։ Այո։ Թանկացումներ կան խանութներում։ Ճիշտն ասած, չգիտեմ, խանութ չեմ գնում, ժամանակ չունեմ, զբաղված եմ, բժիշկ եմ, շատ ծանրաբեռնված եմ։ Այո։ Թանկացումներ շուկայում նկատում եք։ Կներեք, մենք դրսից ենք եկել, առայժմ դեռ ծանոթ չեն։ Ծանոթ դեռ շուկա չեն գնացել։ Չէ, դա ես խնդիր ունեի, հայրս մահացավ, այն ամանորը չի, ի՞նչ հարցահայտարարում։ Դե թեթևակի պատրաստվում ենք, բայց դե ոչ այդ ձևով էլի, տարածքը չկա։ Թանկացումներ նկատում եք շուկայում։ Թանկացում միշտ ենք նկատում։ Որ կոնկրետ ապրանքանիշերն են թանկացակի, բոլոր տեսակի ապրանքներ են, բոլոր տեսակի։ Բոլորը թանկացել են, մրգերից սկսած, նույն մի քիչ կան այս հայն ապրանքներ, մի քիչ էժանացած, զերշել, բայց ընդհանուր թանկացել են բոլորը։ Ճիշտ է, ես նոր եմ եկել Երևան, ինչ որ ենք պատրաստ, այստեղ եմ նշելու։ Գնումներ չեք կատարել դեռևս։ Դագամին չեմ արել, ավելի ճիշտ աղջիկս եմ անում։ Ես այսօր տղիս եմ սպասում Ամերիկայից պիտի գա։ Մեր բարեկամները եկել են Լիբանանից, այս տարի միասին ենք նշելու։ Սիրիայից, Բեյրութից, Ամերիկայից և Երևանից։ Իսկ այստեղ են ընդհանրապես թանկ ապրանքանիշերը, թե այնտեղ։ Հիմա համեմատական է, եկամուտի հետ կախված է։ Այսին, եթե եկամուտը լավ է, քեզ համար էժան է, եկամուտը լավ չէ, ցած է, քեզ համար թանկ է ստացում։ Միջին խավի քաղաքացու համար, ոչ շատնա, ոչ շատ։ Այստեղի։ Եվ այնտեղի, ոտեղ է ավելի։ Այնտեղ քիչ ավելի մատչերը, քան թե այստեղ։ Միաս ես խոսք Սիրիայի մասին է, օրինակ Լիբանան արդեն վերջ արդեն շատ անտանել եղավ, Սիրիալ էնի լավ է, բայց Հայաստան մի քիչ կայուն է դեր տնտեսականը, քաղաքականից հետ կախված։ Ինչու՞։ Ստեղ չեմ լինելու։ Գնալու եք արտասահման։ Չէ, ուղղակի ուրիշ տեղ եմ գնում։ Իսկ սիրում եք աման օրը։ Արդեն չէ։ Ոչ։ Ինչու՞։ Տխոր վիճակ է։ Ինչով է պայմանավորված։ Դե երկրի վիճակը հավանաբար։ Նույն երևի, ես չեմ կարող այնպես մանրամասնին բացատրեմ։ Երևի ինձ թվում է, նայեմ ժողովրդի դեմքերը, նայեք սա տխուրա։ Վիճակը տխուրա, նայեք սուպերմարկետի կողքով անցնում, սովորականը պես է։ Իսկ այդ տխրությունը երբ Հայաստանում հաստատվեց, այսպես ասած։ Վերջի մի, ինձ թվում է, վերջի մի 2-3 տարվա ընթացքում։ Ինչ թե ինձ է թվում առնված։ Նայեք, ժողովրդը նայեք, ժողովրդի դեմքերը նայեք, էլի ժպիտ չկա, ուրախություն չկա։ Ես տենց եմ հասկանում։ Գնումներ կատարել եք։ Ճիշտ ասած, դրսում ենք անցկացնելու։ Թանկացումներ նկատում եք։ Ճիշտ ասած, կամ եք, այո։ Իսկ որքան գումար եք նախատեսել ծախսելու համար։ Դուբայում ենք անցկացնելու։ Պատրաստվում եք աման օրին։ Այո, որդիդ։ Բայց բողոքի բողան է։ Աման օրին պատրաստվում եք։ Ճիշտ ասած չէ դրաման։ Ինչով է պայմանավորված դրամատության անկում։ Կեսքան զոհեր, սաղ շենքում էլ ունենք, հարազատ բարեկամ ունենք, կորցրած, ինչ սրտով նոր տարի նշենք։ Պետք է երրաբլուր գնանք։ Ուշո։ Իհարկե։ Թանկացումներ նկատում եք շուկայում։ Հա, ճիշտ որ ասեմ, այո։ Որ ապրանքանիշերն են թանկացում։ Հիմնականում կատնամթերքը, ձետ, երևի, դե բոլորը։ Իսկ աման օրը նշելու ընթացքում որքան գումար եք ծախսում։
այդ չեմ կարող ասել, որովհետև ամուսինս է հիմնականում դրակա փոքում։ Այո։ Գնումներ կատարել եք։ Թեթև։ Թանկացումներ նկատել եք։ Մի։ Դե կան էլի։